ոստիկանների հետ այդ միջադեպից հետո քրեական գործեր հարուցվել, հիմա այդ գործը կարճվել է, ինչ հիմքերով է կարճվել եւ արդյոք այդ օրը ոստիկանները ձեր նկատմամբ բռնություն չէին կիրառել, ինչպես պնդում էիք։ Ամբողջ Հայաստանը տեսավ եւ ոչ միայն Հայաստանը տեսավ, որ ինչ ձեւով վարվեցին ոստիկանները մեր հետ։ Եվ ոչ միայն այդ օրը, դրան նախորդ փետրվարի 11-ին էլ նույն ձևով վարվեցին, դրանից հետո, որ ոչ մեկ չպատժվեցին, ոստիկանները ուղակի հայտարարեցին լրատվական միջոցներով, ոչ մի թուղթ, ոչ մի փաստ մենք չտեսանք, որ երկու ոստիկանի կարգապահական տուժի են ուղակի ենթարկել, նկատողություն են տվել, բայց մենք այդ որպես փաստաթուղթով, թղթով, մենք ոչ մի բան չտեսանք ապացույց։ Ուղղակի ասացին, լրատվամիջոցներն էլ հայտարարեցին եւ վերջ։ Բայց օրենքով փաստաթղթով մենք ոչ մի բան չտեսանք։ Լավ, այդ մի կողմ դրած, այդտեղ չպատժվեցին, նախ երկու ոստիկան չէր այդ օրը քաշքշել, այդ օրը բոլոր ծնողներից ամենքիս վրա, յուրաքանչյուրիս վրա երկու ոստիկան կար, որովհետեւ նույն ձևով ոնց Տիկին Գոհարին քաշքշեցին, Օհանջանյան Սուրենին քաշքշեցին իր ամուսնուն, Տիկին Իրինային քաշքշեցին, նույն ձևով ձերքերից ոտքերից ինձ էլ երկու ոստիկան բռնել են ձերքերից ոտքերից, օդի մեջ ինձ տարել են, փոխել են, դրել են մյուս մայթի վրա, նախագահականի դիմացի մայթի վրա։ Այդ օրը ընդամենը խոսքով ասելով երկու ոստիկանի տուժի ենթարկեցին, կարգապահական տուժի ենթարկեցին, ուղղակի նկատողություն արեցին, թե հիմա արեցին, չարեցին, դա էլ մենք չգիտենք հաստատ։ Դրանից հետո հաջորդեց մայիսի 13-ը, որ մենք ուղղակի եկանք, որ կանգնեին կտեղ, հլը չկանգնած արդեն ոստիկանները այն կողմից վազում են։ Վազում են եւ արդեն վիդեոյի մեջ ամեն ինչ է երևումա, թե ինչ արեցին։ Այդ ոստիկանը, եթե մտավ թևերի տակից, մտնում է վիդեոյի մեջ, պարզ երևում է, էլի այնպես չի, որ պիտի ասեմ նոր ես իմ ասելով, պարզ երևում է ինչ են անում ոստիկանները, ինչ իրավունքով են նման կերպ վարվում, այն էլ սպանված զինվորի ծնողների հետ։ Ուրեմն էս ցավը տվել են մեզ քիչ, հա, մենք իրավունք չունենք բողոքենք, այսինքն ինչի հիման վրա է գործը կարդվել, այսինքն ինչի հիման վրա, ես մի հատ որ ավելի պարզ կարդամ, որ ավելի ճիշտ լինի, որոշեցի, որ թիվ այսինչ քրեական գործով 2015 թվականի մայիսի 15-ին ժամը 11-ի սահմաններում Երևան քաղաքի Բաղրամյան 26 հասցեում տեղակայված ՀՀ նախագահի նստավայրի գլխավոր մուտքի դիմաց ոստիկանների կողմից բռնությամբ զուգորդված պաշտոնյական լիազորություններն անցնելու ենթադրաբար կատարված դեպքի կապակցությամբ ՀՀ հատուկ հնչական ծառայությունում ՀՀ քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածի 2-րդ մասով 2015 թվականի մայիսի 21-ին հարուցվեց թիվ այսինչ քրեական գործով միջադեպին ներգրավված ոստիկանության աշխատակիցներ Արա Շահգուլյանի, Սերգեյ Զաքարյանի, Արսեն Դավթյանի, Սարգիս Պողոսյանի, Արմեն Զաքարյանի, Արթուր Ղազարյանի նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնել նրանց արարքներում ՀՀ քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածով նախատեսված եւ պաշտոնյական այլ հանցագործության հանցակազմի բացակայության հիմքով։ Այսինքն հանցակազմի բացակայությունն են մատնանշել, բայց ինքներդ ասում եք, որ պարզ երևում է եւ շարունակեմ։ Նույն դեպքով Իրինա Ղազարյանի եւ Նանա Մուրադյանի նկատմամբ ՀՀ քրեական օրենսգրքի 333-րդ հոդվածով քրեական հետապնդում չիրականացնել հանցակազմի բացակայության հիմքով։ Այսինքն ձեր նկատմամբ եւս պիտի իրականացվի։ Այո, մեզ ծեց են ջարդեն, մի հատ էլ մեր վրա, մեր նկատմամբ էլ կարող է պիտի իրարեին։ Այն, որ կապտուկները պարզ երևում էր, մենք դրանից հետո գնացինք դատաբժշկի մոտ, կապտուկները չափսերով լրիվ գրանցեցին Տիկին Իրինայի, իմ վրա կապտուկներ չկար, չնայած որ ես ասեմ, հետո ես իհարկե ցույց չտվեցի, քանի որ մենք գնացել էինք դատաբժշկական այդ հիվանդանոց, այնտեղ ենք գնացել, որտեղ որ մեր երեխաներին դիահերձել են, եւ ես այդ բժիշկներին տեսնելով, ես ուղղակի այն հոգեբանական իմ ներսում այնքան ճնշվեցի, որ ես պատկերացնում եմ, որ այդ ձեռքերով այդ բժիշկները մեր երեխեքին հերձել են, մեր երեխեքին սենց մաս-մաս են արել, ես այդքան բանը, ես ասացի, ես չեմ համբի, որ դուք ինձ նայեք, իմ վրա կապտուկներ չկա,
Եթե դուք կհասկանաք, որ կուրծքս ներսս հիմա ինչ է կատարվում, ինչով է վնասվել, այդ ուրիշ բան, կինը, կին բժիշկ լինի, ինչ որ մեկը գտնի, բայց չէ, այդտեղ կանայք կային երկու նստած, օգնողները, չգիտեմ ովքեր էին, ասացին, որ տղա ինքն է բժիշկը։ Ես էլ ասացի, դե որտենց է, ես չեմ ցույց տա իմ կուրծքս, որովհետև կապտուկներ չկա վրեն։ Բժիշկն էլ ասաց, եթե կապտուկներ չկա, ուրեմն գրում եմ, որ վնասվածք չկա, ասացի, ոնց կարա տենց բան լինի, եթե սխմել է, պարզ երևում է, նկարների մեջ էլ է երևում, ասաց, չէ, մենք չենք կարա այդ ներսը ստուգենք, ասացի, ուրեմն ինձ ուղարկեք մամոգրաֆիա, ասաց, մենք տենց բան չունենք, ինքը բանա, սեփականություն է, ինչ-որ մասնավոր բանա, այդ մամոգրաֆիա, որ անում են, արժե 20,000 դրամ, մենք էլ չենք կարա ձեզ ուղեգիր տանք, ասացի, լավ, չեք կարա, չեք կարա, բայց դե ասաց, լավ, դե որ տենց հա, դա բժիշկն ասում, ես ձեզ կուղարկեմ ձեր տեղամասային պոլիկլինիկան, բժիշկը թող ձեզ ուսումնասիրի։ Բժիշկն էլ ինչ ուսումնասիրեց, տեղամասային պոլիկլինիկայի բժիշկը ինձ ուղարկեցին տրավմատոլոգի մոտ, ոսկորներս նկարահանեցին մատներս, ասացի մատներս ինձ որպես ինչ նկարահանեցին, ինձ ուր տեղը ճառագայթեցին, որպես ինչ։ Ես ասում եմ, կուրծքս սխմեջ եմ կտել, տալջարդը պիտի ավելի շուտ ստուգեին, կրծքի գեղձերը ստուգեին, ոսկորներս, մատներս նկարում են որպես ինչ։ Նկարեցին, լավ, ես այդ պատասխանները հետո նամակով, փոշտով ուղարկեցի մեր հոկտեմբերյանից, քանի որ ես հոկտեմբերյան եմ ապրում, հոկտեմբերյանից նամակով ուղարկեցի դատա բժիշկին։ Եվ հիմա ինքը, չգիտեմ ինչ, վնասվածքներ չկա, ոնց չկա վնասվածքներ, բայց հիմա ես ինչ ցավեր եմ զգում, հիմա ես ինչ ցավեր ունեմ, որ կապտուկ չկա, ուրեմն վնասվածք չկա, լավ, ինձ կապտուկ չկար, հիմա տիկին Իրինային լսեք, տիկին Իրինան էլ հոհեց այդ ժամանակ թարմը, հետքերը բացեց, ցույց տվեց, իրանք էլ չափսերով նկարել են։ Գնացի, իրանք նկարեցին, այս ձեռիս վրա, սենց բավական, նկարներն էլ ունենք, այսինքն կադրերով կա, հենց կապուտանքները, սենց, որ քանի տեղով, որ մատքերով սենց սխմել էր, ամբողջությամբ ձերքը սերևում էր, ու ամեն չափերը գրել է, այս ձերքից վրա էր սենց սխմած, դաժե որ գնացի դատաբժշկի մոտ, այս մի ձերքը սենց ամբողջությամբ դողում էր, ստեղ ունեի հետք, այս ձերքից վրա ունեի հետք, այսինքն ես հենց առաջի օրվանից էլ ասեցի, որ ես այդ ոչ դատաբժշկին եմ հավատում, ոչ ոստիկանությանը, ոչ դատախազությանը, ոչ մեկին չեմ հավատում, որովհետև եթե իմ երեխուն 2010 թվի դեկտեմբերի 17-ին մահացած դիակը բերեցին այդ անտերանոցը, դրեցին դիակահերձման տեղը, ու իրանք դիակի վրա իրանց որոշումները հանեցին, ես փաստացի կենթանի մարդ, ասնեմ, որ ցավում է, սխմել են, լրագրողները բոլորը նկարեցին, որ բերեցին սառույց, դրեցին այդ կապուտանքների վրա, ամեն մի հետքը դատաբժիշկը նկարեց, գծեց, չնկարեց, կներեք, չափերը վերցեց սանտիմետրով այդ կապուտանքները, որ արյան զեղումներ ա լրիվ այդ մատկերի հետքերով, տարած տվի, ասեց, ինք դատա բանը հատուկ քնչական ծառայությունը պարտավոր ա, ես որ ուղարկեմ եզրակացությունը իրանց, ինքը պարտավոր ա, որ ձեզ փոխանցի, դուք տեսնեք, որ հատուկ քնչականում գնացինք, ես իրանից ուզեցի, որ դատաբժշկական եզրակացությունը, բայց ես իրավունք չունեմ, ասի, ոնց իրավունք չունեք, ես չտեսնեմ ընդեղ ինչ ա գրած, ինքը ցույց չտվեց, առաջի անգամ ասես չկա, երկրորդ անգամ էլ ցույց տվեց, ասի, գոնե տվեք, որ կրկնօրինակը վերցնեմ, ես փաստաբանի հետ էի խոսացի, որ չափերը, ինչ չափեր եղել ա, կապուտանքները գրած էր, վնասվածք ա, հա, ձերքն էլ դողում ա, իսկ ինքը նայեց, հա, դի ասում ա հատուկ քնչականը, որ ոչ մի բան էլ չկա, դե դի ասում ա հեչ, այսինքն հեչը որն ա, ես այսօր կենթանի եմ, սաղ եմ, ցույց եմ տալի, որ այսքան տեղս ցավում ա կապուտանքներին, բայց դու դիակի վրա ոնց ես դատաբժիշկ եզրակացություն հանում, ուղղակի ինձ այդի հետաքրքիր ա, ոնց են հանում, մորթում են, գցում են կողքի, իրանք ասում են ինչ, հիվանդին սենց եղավ, կամ հիվանդ իրան սպանեց, կամ հիվանդի գլխի մեջ կայծակային ուռուցք էր, կամ էլեկտրահարվեց, կամ ինքնասպանություն արեց, կամ կրծքավանդակից խփեց, կամ ուղեղի ես իմ, ուր ա դրանք, ինչի ցույց չեն տալի, հենց անձամբ իմ երեխուն, որ 2010 թվի դեկտեմբերի 17-ին բերին, ասին իմ երեխու գլխի ուղեղի մեջ երկու ծալքերի արանքը, 4-ը 4-ի վրա ուռուցք ա, այսքան չափ ա, եթե իրանք դատաբժիշկը բան արե, դիակահերձում արե,
Այդ ժամանակ հաներ այդ ուռուցքը բավականին մեծ է։ Ցույց տար, ասել գիտեք ինչ, տիկինին, այդ ձեր տղայի պատմահան պատճառը եղել է այս ուռուցքը, ոնց ուզում եք գնացեք։ Ես էլ որ ասի, հա, ես իմ խաչնա, իմ բերած երեխենա։ Ժողովրդի ինչ մեղավորեն, որ իմ երեխու գլխի մեջ է ուռուցքը առաջացել։ Այսինքն եւս մեկ անգամ ապացուցում է, որ բոլորը ստեր, մենք պետական եթե մի բան ունենայինք, կասի, հա, մերս ամբողջությամբ սաղ սեփականությունա, դիակահերձումը շոթայիննա, ով որ ինձի դատաբժիշկը ստուգեց, շոթայի փեսենա, շոթայի քրոջ տղենա, քրոջ աղջիկնա, էդի որ ընդեղ, բա մնացածը, դատախազությունում եթե Կոստանյան կա, քնչականում եթե քոր Հարությունյանը այսօր գնացելա Կոստանյանի կողքնան ստե, այսինքն մի հատ ասեք ինչ որ մենք ունենք սեփականություն, սա պետական բան չունենք, ամեք իրա սեփականություն ա դրել, սեփական բիզնեսն ա, այսօր մենք զինվորներին տալիս ենք, զինվորներին հերիք չի տալիս ենք սախ, իրանք սպանում են, մորթած բերում են, հետո այդ ծնողներն էլ Բաղրամյան 26-ում ոստիկաններին հրաման ա տալ ինչ որ մեկը վերևից, որ ծնողներին ծեծեք, ջարդեք, գցեք, դիմեկա մենք ենք հետո պատասխան տալու, այսինքն այս ոստիկաններին ես չեմ մեղադրում, ոստիկաններին ինչ որ մեկը վերևից հրաման տվել ա, նա որ այսօր սպանված զինվորի ծնողի վրա ձերքա բարձրացնում, իսկ որ իրան գործը կարճում են, պարզ երևում ա, տեսանյութերը թող դնեն ու այս կարճման գործերը, մեկ առ մեկ որտեղից ա սկսվում խոսակցությունը, ոնց ա վերջանում, ու տեսնեն ծնողները ինչ որ մի բանով մեղավոր են, մենք այնքան մեղավոր ենք, որ մեր տղաներին տալ են անօրինական Ղարաբաղ այսօր, ես ինչքան մեղավոր եմ, ես որ իրանց տարին մեկ տղա եմ տվել, որ տարել են բանակ, այսօր ես չիմանամ, տարի 7 ամիս իմ երեխեն եղել ա հետախույս, ծառայել ա, իմ երեխու կյանքը խլել են, ես ումից իմանամ, որ ով ա իմ երեխու կյանքը խլել, ինչի առ այսօր ինքը պատժված չի, այսինքն ով որ իմ երեխու կյանքը խլել ա այսօր ազատության մեջ ա, ով որ էլ իմ երեխու սպանողի կրիշն ա, Ստեփանակերտի Հակոբյան Մովսեսն ա, որ այսօրվա օրը բելեն Յուրի Խաչատուրովի կողքը նստած ա, եթե ասում եմ ու ամեն իմ ասացին, ես պատասխան եմ տալի, եթե նոյեմբերի 2-ի սպանությունը Ջանգիրյան Մարտինին բռնած լինեին, Հակոբյան Մովսեսը, որ այսօր Խաչատուրովի մոտ անստե, իրան բռնած լեին, կրիշ կանգնած չլիներ, 2010-ի դեկտեմբերի 17-ի դեպքը իմ երեխու սպանությունը ու եւս 8 սպանված զինուր չէին լինի, այսինքն իրանց համար մեկ ա, սպանեցին, հանցագործը սպանում ա, հա ինչ անենք, եղավ դեպքեր։ Մամվել Գրիգորյանը, որ ասեց Սերժ Սարգսյանի հետ նստած էին, այն Գագիկ Ծառուկյանի ժամանակ, որ այդ խառը պատմություններ եղավ, Մամվել Գրիգորյանը ասեց, «Տո նալն էլա ձեռը, տո չագուշն էլա ձեռը, տո մեխն էլա ձեռը»։ Իրանք հիմա այդ են ուզում ցույց տան, որ սա իրանց ձեռն է։ Որ ինչ ուզենք այն էլ կա։ Էլ ծանր վնասվածքը որն ա, մեկ էլ մնում էր դուբին կեքով մեզ ծեցեին, որ լիներ ծանր, կամ սպանեին, որ լիներ ծանր, այսինքն ծանրը որն ա, ես էլ ասում եմ, ինչի համար իմ երեխու սպանողին չեն պատժել, որ ես էլ հայտնվել եմ փողոցում, ես էլ հայտնվել եմ նախագահականի առջև ու պահանջում եմ իմ երեխու սպանողին, որովհետև նախագահ մնացել ա, վերջին մարդը, որ մենք պահանջում ենք, որ երկրի ղեկավարն ես, բանակի գլխավոր հրամանատարն ես, պարտավոր ես պատասխանատվության ենթարկել, 10 ստիպես, որ աշխատեն, մեղավորին պատժեն, հասկանում եմ, նախագահն չի, որ դատախազ լինի, որ դատախազությունը պետք է այդ գործը անի, բայց նախագահի ձեռքի տակով այս ամեն ինչ անցնում, բանակը իր ձեռքն ա, նախագահի, հետո նոր Սեյրան Օհանյանի, թող բանակը ինքը ստիպի նախ Սեյրան Օհանյանին, որ տեսնի այնտեղ ինչ ա կատարվում, մեղավորներին պատասխանատվության ենթարկեն, չնայեն այս սպան իրանց ընկերն ա, իրանց բարեկամն ա, ինչն ա, որ այնտեղ բոլոր սպաները, բոլոր հրամանատարները քուր աղբեր, բարեկամ ու եսիմինչ ազգու տակ բերել, լցրել են այնտեղ, շիզոֆրենիկ են, ինչ են, որ շատ հեշտությամբ կարողանում են զինվորներին սպանեն, թող պատասխանատվության ենթարկեն, մենք էլ չհայտնվենք այդտեղ նախագահականի առջև, կառավարության շենքի առջև, դատախազության առջև, իսկ բոլորի դռներն էլ ջարդելու ենք, վերջում էլ բոլորի գլուխներն էլ ջարդելու ենք, մեկ ա, մեր երեխեքի արյունը գետնով պիտի չլցվի, հերիք եղավ, ինչքան կարելի ա, մենք էլ չենք ուզում կանգնենք փողոցում, մենք էլ չենք ուզում ոչ
անձրև ենք նայում, ոչ ցուրտ ենք նայում, ոչ արև ենք նայում, մենք մարդ չենք, այս ցավը տվել են մեզ հերիք չի, մի հատ էլ սենց են ջարդում մեր երեխեքին։ Մենք հիմա դիմում ենք դատախազություն վերադասության կարգով բողոքարկելու համար։ Որ այս վերջերս ես երևի 3 շաբաթ առաջ գնացի Սերյան Օհանյանի մոտ, կառավարության շենքի մոտ, ճիշտ ասած ես Սերյան Օհանյանին բռնացրի, իր հետ հանդիպում ուզեցի, որ իմ տղայի գործերով ինքը նայի։ Այսինքն 2-7 օրը ժամը 3-ին ինքը հանդիպում նշանակեց, ես գնացի Սերյան Օհանյանի մոտ, հենց իմ առաջի հարցը, որ ես այսօրվանից դեռ ոչ մեկի մոտ չեմ գնալու, ոչ դատախազություն, ոչ քննչական, ոչ մի տեղ, որովհետև ես իմ տղուն Օհանյան քեզ եմ տվել, ու քեզանից էլ ես պահանջելու եմ, եթե ես իմ տղուն տվել եմ պաշտպանության նախարարությունին, ուրեմն պարտավոր է ինքը իմ երեխուն ոնց տարել է, այդ 2 տարին ինքը պահի, ծնողին վերադարձի, ոչ թե իմ երեխուն սպանեն, գործը կարճեն, գցեն են կողմի վրա։ Ոչ պատերազմական վիճակում է, խաղաղ պայմաններում։ Հետախույս տղուն, որը ծառել է տարի 7 ամիս, ու իմ առաջի հարցը ես Օհանյանին ասել եմ, ես ասել եմ, դուք սպանության օրը, պարոն Օհանյան, եղել եք Ղարաբաղում, ու ես ես առաջի անգամ չեմ ասել, մի քանի անգամ եմ ասել, հետո ինքը հանեց իր օրացույց, իր օրական գործողությունները ու բացեց այն պահը, որ հա 2010 թվի դեկտեմբերի 17-ին ինքը եղել է Ղարաբաղ, սեղ, ընդեղ, ընդեղ, Ղարաբաղ եղել է, էդ էլ էր ինձի հերիք, որ ինքը եղել է Ղարաբաղում, հասկանում եք, որը մի քանի ժամանակ առաջ ինքը հերքում էր, որ նման բան չէր եղել, բայց հիմա ինքը ասեց, որ եղել եմ, բայց չասեց, որ կոնկրետ իմ տղայի սպանության պահով են ընդեղ եղել, եղել է Օհանյանը, եղել է Վովա Գասպարյանը, եղել է քնչականի Արմեն Հարությունյանը, եղել է Բադալյան Յուրան, բոլորն են եղել ընդեղ, այդ սպան Նազարյանն ա եղել պաշտպանության նախարարության, բոլոր եղել են, բայց հարց ա ծագում, այդ սպանության համար դուք ինչի եք իմ երեխու գործը կարճե։ Եթե հիվանդություն ուներ, ասի Օհանյան, իմ երեխու հիվանդությունը բերեք, ես բոլոր փաստեր այսօր ունեմ, որ իմ երեխուն սպանել են, իսկ ով որ էլ տեսել էր այդ իմ տղայի սպանությունը, որ մեկը որ ծառայել էր իրա հետ, նույն հետախույս տղան էր, իրան երկրից հանել են, որ գնա, ու գիտեք ինչ են ասել, որ գնա, ով էր քո լեզվից քաշում, եթե վկայել ունենում են ինչ-որ մեկը, ինչ-որ մի փոքր խիղճա լինում, որ ասում է, չէ, այս տղի ու տղեն հիվանդ չի եղել, հետախույս տղուն սպանել են, այդ տղային վախեցնում են, որ գնա էլ երկիրը թող, գնա ապրի, ինչի համար, ես տղային պահե, որ ինչ-որ մեկը իմ երեխու կյանքը պտի խլի ու վկաներն էլ պտի ուղարկեն ուրիշ տեղ։ Օհանյանին ես ասեցի, ես իմ տղային ձեզ եմ տվել ու ձեզանից եմ պահանջել, էլ ոչ մի տեղ չեմ գնալու, ինքը կանչեց Գառնիկ Հայրապետյանին, ասեց դու մեկ էլ իրավաբան, կնստեք մի հատ դիմում կգրեք դատախազությանը, որ ծնողը սենց-սենց փաստեր ունի, որ գործը վերանայեն, երրորդ շաբաթն ա, այսինքն կարճումից հանեն ու վերանայեն, առ այսօր հենց Գառնիկ Հայրապետյանը մաթեմատին չի խփել, զանգել են պաշտպանության նախարարություն մի 5 անգամ, 6 անգամ, տեղում չի ընդմիջմանա, դուս է եկել, գնացել է, այսինքն հերթական ստեր են բանանում, բայց երևի վաղ առավոտյան ժամը 9-ին հելնեմ գնամ կամ կառավարության շենքի մոտ Օհանյանին բռնցնեմ, որ ասեմ ձեր ասացները ոչ մեկը ոչ մի բան չի արել, կամ թե չէ գնամ պաշտպանության նախարարություն, ես այս գործը սենց չեմ թողալու, ես քանի սաղ եմ, քթերից պտի հանեմ, իմ երեխու սպանողը պտի հրապարակում պատժվի, ես իր համար չէի բերել իմ արտուրին, որ իմ արտուրիս կյանքը իրանք խլեն։